Երկին այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Հայաստանում բողոքի ալիք բարձրացավ Նիկոլ Փաշինյանի Արցախի վերաբերյալ հայտարարությունից հետո։ Մայիսի 1-ին Երևանի Ֆրանսիայի հրապարակում մեկնարկեց ընդդիմության բազմահազարանոց հանրահավաքը։ Մասնակիցները վրաններ ու բարիկադներ տեղադրեցին։ Մայիսի 2-ից սկսած ամեն օր Երևանում կազմակերպվում էին աննազանդության երթեր ու հանրահավաքներ, այլ միջոցառումներ, եւ դիմադրություն շարժումը հայտարարեց, որ վրանային ավանը լիարժեք կատարել է իր գործը եւ հունիսի 15-ին վրանները հավաքեցին։ Դա սակայն ամենևին էլ պայքարի ավարտ չի նշանակում։ Հունիսի 16-ին երթ է նախատեսված, իսկ շաբաթ հունիսի 18-ին համապետական հանրահավաք շարունակելու են այստեղ միջոցառումներ իրականացնել։ Արցախյան պատերազմում զոհվածների հարազատները, սակայն մի քանի իրենց վրաններ տեղափոխել են ազատության հրապարակ։ Այս ամենին անդրադառնանք հերթականությամբ։ Հայաղապողական Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ ազգային ժողովի փոխնախագահ Էշխան Սաղաթելյանը օրվա ընթացքում Facebook-յան գրառմամբ տեղեկացրել էր, որ գնալու է Արթիկ քրեակատարողական հիմնարկ ընկերներին տեսակցության։ Նա կոչ էր արել գնահատել կատարած աշխատանքը, արձանագրել ձեռքբերումներն ու նոր ուժով շարունակել պայքարը։ Էշխան Սաղաթելյանը գրառումներից մեկում տեսանյութ էր հրապարակել, ապա ընդգծել. «Մեջբերեմ, մենք այս շարժման և զինվոր ենք և առաջամարտիկը. Ես պատասխանատու եմ ամեն օր այս հրապարակ եկող 86-ամյա Գուրգեն Մելիքյանի առջև, մեր նահատակ հերոսների ծնողների առջև, երիտասարդների առջև, ում ընկերները այսօր բանտերում են, բայց նրանք աննկուն պայքարում են և ամենակարևորը պատասխանատու եմ մեր զավակների ու սերունդների առջև»։ Վրանները Ֆրանսիայի հրապարակից հանելը չի նշանակում դիմադրություն շարժման դանդաղում կամ կասեցում։ Սա փաստելու համար շարժման անդամները ինքնաբուխ ակցիա են կազմակերպել Վարդանյանների այգում, որտեղից քայլերթով շարժվել էին դատախազության շենք։ Նրանք որոշ ժամանակով փակել էին Վազգեն Սարգսյան փողոցի նշան բողոքի, ապա երթով անցել Երևանի փողոցներով և ավարտել Ազատության հրապարակում։ «Մենք հստակ հայտարարել ենք ազգային ժողովում, մեզ տեսնելու եք բացառապես մեր օրակարգով»,  հայտարարել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանն ու հիմնավորել քաղաքացիական պայմանագրի օրակարգը Հայաստանի դեմ մարտահրավերների հետ առնչություն չունի։ Երեկոյան մի բան հասկացա, երբ որ մենք չունենք մշտական կայանատեղի, այսինքն վրաններով տեղակայված չենք, դրանով բացառապես դժվարանում է ոստիկանների աշխատանքը, ամեն օր չգիտեն, թե մենք որտեղից կծլենք, որ ճանապարհը կփակենք, որ շենք կգնանք, որ նախարարի համար խոչընդոտներ կստեղծենք, որ նախարարին կպահանջենք, որ ասի Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, նենց որ պարոնայք ոստիկաններ, մի ուրախացեք»։ Այդ տպավորությունը կարծրատիպը, թե իբրև վրանների այդ գործողությունը կամ այդ վրաններով գործողության ավարտը իրենից չի ենթադրելու որևէ կերպ մեր ակցիաների դիմադրության շարժման ինչ-որ կերպ կասեցվելու կամ դանդաղելու մի իրավիճակ։ Մենք շատ կարճ ժամանակում տեսակ հավաքվեցինք, այնպիսի մեր գաղափարակից ընկերներ հավաքվեցին, որոնք մեզ թույլ տվեցին իրականացնել այն ակցիան, որը իրականացրեցինք։ Կարծես թե ոստիկանությունը անակնկալի եկավ, որովհետև իրենց նյարդային վիճակը երևի թե հուշում էր, որ իրենք էլ էին որոշմեր այն հայրենակիցների պես մտածում, որ վրաններ հանելը իրենից ենթադրելու է մեր գործողությունների պասիվություն։ Նման բան չկա, չի լինելու, իրականացրեցինք մեր գործողությունը։ Զոհված ինծառայողների ծնողները շարունակում են իրենց բողոքի ձայնը բարձրացնել։ Պահանջում են Նիկոլ Փաշինյանին մեղադրանք առաջադրել, Փաշինյանը կանչվի հարցաքննության և կալանավորվի։ Այս ընթացքում տեղի ունեցած դատական քննությունը և դրա ընթացքը ընդգծում են, չի բավարարում իրենց։ Իմ գործընկեր Անահիտ Հովանիսյանն է զրուցել ծնողների հետ, ովքեր Ֆրանսիայի հրապարակից իրենց վրանները տեղափոխել են Ազատության հրապարակ և սպասում են հունիսի 16-ի որոշմանը։ Մենք որոշեցինք բարձրանանք այնտեղ, որպեսզի ժողովուրդը ավելի շատ շփվի։ Հիմա զոհվածների հարազատների հետ շփվելու նոր հասց եկա, ավելի ճիշտ նախկին հասցեում են։ Ֆրանսիայի հրապարակից նորից Ազատության հրապարակ են վրանները տեղափոխել։ Մենք այնքան ենք պայքարելու, որ հասնելու ենք։ Մեր երեխեքը 44 օր պայքարել են Թուրքի դեմ, ու չեն վախեցել Թուրքից։
ու հաստատ հիմա մեր իրանց ծնողները չեն վախենալու ոչ մեկից։ Բոլորին ա վերաբերվում, բոլոր դատավորներին, դատախազներին, թող իրանք հասկանան, որ մենք էլ կորցնելու բան չունենք։ Դատախազությունից պատասխանի են սպասում, քրեական գործը, որով տուժող են, քնչական կոմիտեից ԱԱՀ-ը տեղափոխվում է, թե ոչ։ Վերջիկ էտ ԱԱՀ-ն։ Նախաքննական մյուս մարմինների աշխատավոճին ծանոթ են ու չեն վստահում, նախ հակակոռուպցիոն կոմիտեներ, հետո քնչականը։ Մենք չենք վստահում քնչականին, Քարամյանին չենք վստահում, ինքան վստահելի մարդ է։ Կարող էինք պատերազմը կանխել, որի արդյունքում կունենայինք նույն այս վիճակն առանց զոհերի։ Հայաստանի վարչապետի այս խոսքերն են քրեական գործի հիմք դարձել։ 44-ի պատերազմի զոհերի հարազատներն էլ տուժողի իրավահաջորդ են ճանաչվել։ Նիկոլ Փաշինյանը անպայման իրան դատապարտեն, անպայման իրան պետք է քննեն, մեծավորը պետք է պատասխան տա։ Մեկ օր ժամանակ ունի դատախազությունը պատասխանի համար։ Եթե գործն ԱԱՀ-ին չփոխանցվի, զոհվածների հարազատները խորհրդակցել անելիքները որոշել են։ Դատական գործը հարուցվելու, մանրամասները նկարագրվելու, հանդիպումներից տարբեր իրավաբանական անձանց հետ հանդիպումներ ենք ունեցել, դրա մանրամասներն է բացվելու։ Իսկ դրական սցենարի դեպքում վրանները հավանաբար կհավաքեն, մինչև տեսնեն գործն ինչպես են քննում։ Անահիտ Հովանեսյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։ Ինչպես էր պայքարում ուսանողությունը 1988 թվականին, համահայաստանյան նստացույցի հաղթանակի 34 տարի անց ճիշտ նույն օրը, մասնակիցները հավաքվել են ազատության հրապարակում։ Եվ ահա, արխիվային հենց այս լուսանկարն է հրապարակել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանն ու մանրամասնել։ Ինչու ազատության հրապարակ այն պատմական է, երբ 1988-ին Արցախյան շարժման շարժիչ ուժը դարձած ուսանողները որոշեցին նստացույց անել ու բեկում մցրեցին շարժման մեջ, դարձան օրինակ, դարձան Փարոս Արցախյան շարժումը սկսած մտավորականների համար։ Այդ ուսանողներից են Թաթուլ Կրպեյանը, Դուշման Վարդանը, Վարդան Բախշյանը, ովքեր շարունակեցին պայքարն ու նահատակվեցին։ Շատերը այդ ուսանողներից մեր մեջ են ու իրենք են, որ այսօր բուհերում սովորող ուսանողների պետք է պատմեն, թե ինչ շարժիչ ուժ է հայրենիքի համար ոտքի կանգնած ուսանողը, երիտասարդը։ Սովորում եմ Երևանի պետական համալսանի արվելագիտության ֆակուլտետի մագիստրատուրայում, ու հիմա եմ ուսանող եւ այն ժամանակ սովորում էի Երևանի ճարտարապետաշինարական ինստիտուտում։ Եվ ես առումով թերևս գուցե միակ հայն եմ, որ այն ժամանակ էլ էի մասնակցում ուսանողի կարգավիճակով նստացույցի եւ հիմա էլ եմ մասնակցում ուսանողի կարգավիճակով։ Շաքարյան Զորյան, այնպես բուրն ելույթ ունեցա, որ այդտեղի ծվեց ուսանողական նստացույցը, պահանջը Գերագույն Խորհրդից Հայաստանի ընդունելու Արցախի մարզային խորհրդի դիմումը Հայաստանի հետ վերամեավորվելու։ Մոտ 3 շաբաթվա նստացույցը հունիսի 15-ին ավարտվեց Բերգրալից լուրով, Գերագույն Խորհրդը նիստ արեց եւ այդ որոշումը ընդունեց։ Նա եղավ կոչ, ովքեր են մասնակցել այդ նստացույցին, ովքեր որ հիշում են այդ նստացույցը, հավաքվեն եւ շատեր արձագանքեցին, շատերն էստեղ են։ Բացակայեն հարգելի, այդ ժամանակվա ուսանողական շարժման նաև շատ ակտիվ դեմք է, ովքեր հետո ոսկե տառերով իրենց անունը պետք է գրեին Արցախյան ազատամարտում։ Ուրախ եմ, որ այստեղ այս ասպրամը Կրպեյան, Թաթուլ Կրպեյանի դուստրը, ուրախ եմ, որ այստեղ Աննան Բախշյան, Վարդան Բախշյանի քույրը, հիմա այստեղ է Դուդուլի Դուշմանի ինգերներից շատերը նաև կմիանան, Տիգրանի Սարգսյան իրավաբանական ֆակուլտետի ուսանողի ընկերներից միգուցե միանան, Պետոյի Պետրոս Ղևոնդյանի ֆիզիկայի ֆակուլտետից Արցախի հերոս, նրա ընկերներից են ներկա, եւ իրականում հայտարարությունը նստացուցի մի քիչ ձևակերպում այլ էր, ոչ թե իրական երկարատև նստացուց էր, այլ այստեղ իրականում վերապրում են, նստած են կներել հատկապես ընկերները, մի քիչ տարիքն առած մարդիկ, որոնք երիտասարդ 18-19-20 տարեկան են եղել։ Մի քանի ուսանողներ ասացին, որ
ես չգիտեմ, ես գնում եմ նստեմ օպերայի աստիճանների վրա ու չեմ հեռանա այնտեղից, մինչև Գերագույն խորհուրդը, Գերագույն սովետը այս ժամանակ չի հրավիրի նստաշրջան եւ չի դրական պատասխան չի տա Արցախի Հայաստանին վերամիավորվելու առաջարկին։ Բայց որպես կիս մի քանի լրագրողներով գնացինք այն ժամանակ Գերագույն սովետ Վլադիմիր Մովսիսյանին, որ Կոմկուսի կետկոմի երկրորդ քարտուղարներ հանդիպան ու մեր պահանջները առաջ քաշեցինք, ասացինք, որ չենք հեռանա օպերայի հրապարակից, մինչև դուք մեր չեք հրավիրել, Սուրեն Հարությունյանին չեք փոխանցել առաջին քարտուղարին մեր պահանջը, ինքն էլ ասաց, որ ես էլ չեմ փոխանցի ձեր պահանջը, քանի չեք հեռացել։ Մի խոսքով, եկանք այստեղ տեղավորվեցինք, ընդ որում մայիսի 27-ի, լույս 28-ի գիշերներ ու գիշերը մեզ այցելել էր ռազմիկ Դավոյան։ Հատկապես գիշերները ինչ էր կատարվում այստեղ։ Չէ, ես դա նկատի չունեմ, համատարած սերը իշխում էր այս աստիճանների վրա իհարկե, եւ այստեղ է, որ Աննան ծանոթացավ իր ապագա ամուսնու հետ, իրար կողքեին նստած, այ այն կողմներ իրանց տեղը, չգիտեմ ինչի եկել է պատմության ֆակուլտետի տեղն նստել ինքը, բայց երեկոյան այդ մտավորականների աչակցության ժամն էր կարծես։ Մենք համերգներ էինք ունենում ստեղ, լավ հիշում եմ վերջին համերգը Ամերիկա արտագաղթելուց առաջ Մեսյանը տվեց այս աստիճանների վրա։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում ելույթի ժամանակ հայտարարել է. իրենց իշխանությունը փորձում է գնալ խաղաղության ճանապարհով, սակայն ոչ ոք չի կարող երաշխավորել, որ այն կհաջողի։ Քանի որ խաղաղությունը միակողմանի շարժում չէ, այլ համագործակցության արդյունք։ Շարունակենք թողարկումը, այլ թեմաների անցում կատարենք։ Անազատության մեջ գտնվող պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը փաստաբանական խմբի միջոցով արձագանքել է քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Գագիկ Մելքոնյանի հայտարարությանը, թե պատերազմի ժամանակ հիմնական խնդիրներից է եղել, որ պաշտպանական ոլորտի ղեկավարները իրենց թիմից չեն եղել, որ կազմակերպված ձևով փախուստներ են կազմակերպել։ Հպարտ եմ, որ կառավարության անդամ լինելով չեմ եղել մի թիմում, որի անդամներից մեկը Մելքոնյանն է, արձագանքել է պաշտպանության նախկին նախարարն ու նշել, որ Գագիկ Մելքոնյանը Մելքոնյանի հայտարարությունները միայն հաստատում են իր կասկածները ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի իրական նպատակների մասին։ Դավիթ Տոնոյանը համոզված է, որ պաշտպանության նախարարը պետք է դուրս լինի քաղաքական կուսակցական թիմի տրամաբանությունից։ Պաշտպանության նախկին նախարարը խոստացել է մոտ ժամանակներում իր կարծիքը հայտնել կառավարության կողմից ազգային ժողով ուղարկված պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծին։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերվա զանգվածային անկարգությունների գործով դատավճիռ է հրապարակվել, երկու անձ դատապարտվել են համապատասխանաբար 3 և 6 տարվա ազատազրկման։ Փաստաբան Արսեն Մկրտչյանի խոսքով արդարդատությունը գործել է 50%-ով, իսկ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը կատարվածը բնորոշում է որպես քաղաքական վրեժխնդրություն։ Լուսին Ղազարյանն է հետևում իրադարձությունների զարգացմանը։ Նոյեմբերի 9-ի կապիտուլյացիային ժողովրդի պատասխան անկարգություն որակված գործողությունների համար երկու մարտ ճաղերի հետևում կհայտնվի։ Կարեն Մարությանը դատապարտվել է 6, իսկ Անդրի Սեդոյանը 3 տարվա ազատազրկման, նրանք նաև 500 000 դրամ տուգանք կվճարեն։ Իրականում որևէ պետության մեջ, որևէ երկրում, դա լինի բռնապետական, ինչպես սիրում են ասել, թե ամենաժողովրդավարական երկրում, դիցուք օրինակ Նորվեգիայում, եթե Նորվեգիայի իշխանությունը պատերազմ տանուլ տար, հազարավոր զոհեր տար եւ նվաստացուցիչ պարտություն բանը կապիտուլյացիա ստորագրեր, տարածներ հանձներ, ինչպիսին կլներ Նորվեգիայի երիտասարդության հատկապես եւ իհեճամասով ոչ ժողովրդի պատասխանը այդ ամենի, որ 50%-անոց արդարադատությունը տեղի ունեցավ, որովհետեւ ակնհայտ էր, որ Անրի Սեդոյանը եւ Կարեն Մարությանը զանգվածային անկարգությունների դիտավորություն չեն ունեցել, դրանց չեն մասնակցել, այն նպատակով են գտնվել այդ վայրում, ուղղակի կար մի խայտարակ իրավիճակ ստեղծված, որ ընդամենը երկու հոգի կալանավորված էին այդ գործով և գտնում էին անազատության մեջ և արդարացնելը կլիներ քաղաքական իշխանությանը դեմ գնալու մի խնդիր։
Փաստաբանը նշում է, կառավարության շենք հարյուրավոր մարդիկ են մտել, սակայն դատապարտվել են նրանք, ովքեր անկարգությունների հետ որևէ կապ չեն ունեցել։ Այս իշխանությունը, ուզում եմ ասեմ, քանի որ ազդեցություն ունի նաև իրավապահ մարմինների վրա, քնչական մարմինների վրա եւ իհարկե դատական իշխանության վրա, ավելի շատ անհանգստացած է իր պաշտոնը պահելով, ավելի շատ սիրում է իր պաշտոնը, քան ստե արդարադատությունն ու իր ժողովրդին։ Իշխանության վրեժ խնդրություն այսպես է որակում կատարված է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Այս իշխանությունները ունեն այն մեծահոգություն, որի զույգ են բացարձակապես, նրանք պետք է նույն գործ հարուցելուց հետո, այլ չեմ ասում գործ չհարուցեին, պետք է այդ գործը կարճեին, ելնելով այս տրամաբանությունից, այս էմոցիոնալ վիճակից։ Ըստ մեղադրանքի Անի Սեդոյանը այդ օրը բազմաթիվ անձանց հետ մասնակցել է ջարդերով, գույք ոչնչացնելով զուգորդված զանգվածային անկարգություններին, ինչպես նաև նախնական համաձայնության գալով Կարեն Մարությանի հետ, ապօրինի մտել կառավարության շենքի աշխատասենյակներ, կատարել ուրիշի գույքի խոշոր չափերով բացահայտ հափշտակություն։ Իրավաբանները սա քաղաքական պատվեր են համարում։ 2018 թվականին էլ Նիկոլ Փաշինյանն էր դուրը ջարդելով մտնում պետական պահպանության օբյեկտներ նախապես ծրագրված սցենարով, բայց այդ գործողությունների համար մինչև այսօր որևէ մեկը չի դատապարտվել։ Լուսին Ղազարյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։ Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորները Աննա Մկրտչյանը և Լիլիթ Գալստյանը հանդիպել են ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահին, որը գլխավոր քարտուղարի հետ երկօրյա այցով գտնվում է Հայաստանում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանի փոխանցմամբ խոսել են Հայաստանի ներքաղաքական իրավիճակի, Արցախի հարցի կարգավորման իրենց պատկերացումների մասին։ Պատգամավորի խոսքով ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահը զարմանքով նայել է ընդդիմադիր պատգամավորներին, երբ փաստեր են ներկայացրել բռնության ծեցի մասին։ Պատվիրակության անդամները հավաստիացրել են, որ թեման քննարկման առարկա կդառնա։ Անդրադարձը իսկապես վերաբերում է Հայաստանի ներքաղաքական կացությանը, խաղաղ մեր միտինգների եւ այն բռնությանը, որ մենք ականատես ենք եղել այս երկու ամիսների ընթացքում, եւ առհասարակ ժողովրդավարական նահանջներից խոսեցինք, եւ գիտեք, ես նայում եի գլխավոր քարտուղարի եւ ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի նախագահի դեմքին, երբ որ փաստեր էին բերում, որ հնարավոր է փողոցում ծեցի ենթարկվի ազգային ժողովի պատգամավորը, խորհրդարանում այնինչ կատարվեց մեր կին պատգամավորների հետ, բռնության ծեցի եւ այլն, այդ ամեն ինչի մասին, երբ որ փաստեր էին ներկայացնում, դուք ուղղակի տեսնեիք գլխավոր քարտուղարի եւ տիկին նախագահի Սեդերֆելդի դեմքը։ Հանդիպում ենք ունեցել իրենց հետ, խոսելու, ներկայացնելու այն աղաղակող խնդիրները, որ Հայաստանում կան, ժողովրդավարության հետ ընթացը, բռնաճնշումները, ոստիկանական ամենաթողությունը եւ իշխանական ամենաթողությունը։ Իրենց նաեւ ներկայացրել ենք այն մարտահրավերներն ու խնդիրները, որոնք Հայաստանին սպառնում են Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, որոնց անտարբեր է ուղղակի Հայաստանի իշխանությունը։ Եկել ենք իրենց հետ քննարկելու, ավարտել ենք իսկ մեր ակցիաների, բողոքի ցույցերի եւ պայքարի շարունակականության մասին վստահ եմ այսօր հենց հնարավորություն կունենաք շարունակել համաձայն։ Կոռուպցիայի հետևանք չէ արդյոք, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբայր Կարլեն Սիմոնյանի գլխավորած ընկերություններն են հաղթում պետական բոլոր մրցույթները, ազգային ժողովում հարցրել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին։ Արդյոք Սիմոնյանի եղբորը նախապես չեն հուշում, թե ինչ գին առաջարկի, որ մյուսների առաջարկից չնչին էժան լինի և այդ հիմքով հենց նա հաղթի մրցույթը։ Ինչպես եղավ 1,700,000,000 դրամ արժողության պաստպատապատման մրցույթում, երբ ընդամենը 500,000 դրամ պակաս արժեք առաջարկած և հաղթած ընկերությունը պատահականորեն այն ընկերությունն էր, որի տնօրենը Սիմոնյանի եղբայրն էր։ Սանոսյանի պատասխանը պարզ էր. «Մեր երկրի օրենսդրությամբ ով ամենացածր գինն է տալիս, շահում է, խնդիր կա էստեղ»։ Նշենք, որ Ալեն Սիմոնյանի եղբայրը ասֆալտապատմամբ ու բետոնի արտադրությամբ զբաղվող երկու ընկերություններում տնօրեն է, իսկ մեկում փոխտնօրեն։ Արդյոք բացառում եք ենթատրյալ կորուպցիոն ռիսկերը, որ որևէ մեկը նախարարությունից զանգում է Բարձրաստիճան պաշտոնյայի եղբորը, կարող ասում, որ գիտես, օրինակ Քոչարյանի խնամու հետ փոխկապակցված ընկերությունը այսքան է առաջարկել, արի դու կլինի 500,000 պակաս առաջարկել։ Ամենաբարձր գին առաջարկողին տային հնարավոր է կորուպցիոն ռիսկ փնտրել։ Եթե ամենացածը արդյոք չեք ասում, որ մի քիչ էսքան առաջարկի, որ հաղթես։ Չեք հուշում։ Ինչ է հուշենք, ժողովուրդ ջան, իրար դիմաց հստացել են։
Տրանսպորտային միջոցների գազաբալոնները օգոստոսի 1-ից չեն լիցքավորվի, եթե դրանք վկայագրված չեն լիցենզավորված կազմակերպության կողմից։ Պատասխանատու Արմինը վարորդների ուշադրությունն է հրավիրում ընդգծելով, որ իրականացնելու է վերահսկողական գործառույթներ եւ վարչական պատասխանատվության միջոցները կիրառելու լիցենզիայի պայմանների խախտում թույլ տված տնտեսվարողների նկատմամբ, թեման Զարու Հիսայակյանի ուշադրության կենտրոնում է։ Սաղ սարքել են գումարով, սաղ թանգացել են, հիմա էլ գազի վրա են այդում։ Շնչելու վրա էլ մնում է փող դնել, պրծնենք, էլ թողենք էս երկրից այդանք։ Ընդամենը մեկ ամսից սեղմված և հեղուկ գազով մեքենաները պետք է 2 տարին առնվազն 1 անգամ գազի սարքավորումների ստուգում անցնեն և գազաբալոնային համակարգ տեղադրեն միայն լիցենզավորված կազմակերպություններում։ Եթե նույնիսկ գազաբալոնը, ասում եմ, բան չկա, բան պիտանելության ժամկետնանցա պետք է դուրս գա շահագործումից։ Ու ասենք մեր արդեն դիտարկումները այս ընթացքում ցույց են տալիս, որ բավական շատ են այդպիսի գազաբալոնները, որոնց ժամկետներն անցած են, որոնց շահագործման ժամկետները, որոնք եթե նույնիսկ անցած չեն, պիտանի չեն շահագործման այս կամ այն պատճառով, ու արդեն մեր հավաքած տեղեկությունների համաձայն բավական մեծ քանակությամբ գազաբալոններ արդեն դուրս են բերվել շահագործումից։ Վարորդները մինչև օգոստոսի 1-ը ժամանակ ունեն գազաբալոնները ստուգելու համար։ Պատահական վայրերում տեղադրված ու սահմանված ժամկետում փորձաքննություն չանցած բալոններով մեքենաները գազալցակայաններում չեն լիցքավորվի։ Այդ է սարկեցին, այդ է լարեցին, հա լիցենզավորում ի՞նչ անենք, տանենք փորձարկում անենք, անենք, մեր ապահովությունն է, հա բա հետո, բա գազի գինեխի չեն իջեցնում, բենզինի գինեխի չեն իջեցնում, կյանքիս մեջ առաջանգամ ուտեսը, որ բենզինը այսքան էլի, դիզ վառելիք է էլնի։ Գյուղացի տղա եմ, հիմա դիզ վառելիքը գիտես ինչ գինա էլի, 700 դրամ է, դա գին չի կա շուկայում։ Պատեպա ժողովրդի անվտանգության համար պետք է մտածել, չէ՞, ու չգիտեմ ինչքան կնստի, մոտ ամեն ինչ կա, ես չեմ բանարել, չգիտեմ, դա պարզա, որ տան բյուջեին կխպի, ոնց է չլինի։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տերչական Մարմինը վստահեցնում է, գազալցակայաններում պայթյունների մեծամասնության պատճառը ժամկետային գազաբալոնի ճնշափորձարկում չանցնելն է։ Արդեն 15 ընկերություն, 9 Երևանում, 6 մարզերում, տեղական կառավարման ենթակառուցվածքների նախարարության կողմից ստացել են լիցենզիա։ Մեր դիտարկումներով լիցենզավորված կազմակերպությունները այդ դա իրականացնում են 12-13000-ի սահմաններում։ Ну ես կարծում եմ, որ 2 տարին մեկ անգամ սեփական անվտանգության համար գոնե այդ ծախսը խիստ արդարացված է մեր կարծիքով։ Վկայագրում չանցած մեքենաներին սպասարկող պաշտոնատար անձինք եւ անհատ ձեռնարկատերերը կտուգանվեն նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 200-ապատիկի չափով։ Զարուհի Հիսահակյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։ Մեր երկրում ամուսնալուծությունների թիվն աճում է, իսկ ցնելիությանը նվազում։ Քաղաքացիները նշում են պատճառներն ու վստահեցնում, թշնամու դեմն առնելու միջոցը մեծ ընտանիքն ու շատ երեխաներն են, որը ըստ հոգեբանի այժմ փլուզված է, ընտանիք պետություն արժեհամակարգն է խարխլվել։ Լիաննա Սարգսյանն է լսել քաղաքացիներին ու հոգեբանի կարծիքը նաև ներկայացնում է վիճակագրական տվյալները։ Հայաստանում ամեն երրորդ զույգն ամուսնալուծվում է։ Նախորդ տարվա համեմատ այս տարի 390 երեխա էլ պակաս է ծնվել։ Վիճակագրական կոմիտեն է թվեր հրապարակել։ Տխուր պատկերը քաղաքացիները պայմանավորում են այս իշխանավորների պահած երկրով։ Տնտեսական վիճակը, ուրիշ ոչ մի պատճառ չի կարող լինել։ Երկրում տիստաբել վիճակ ստեղծվեցի, միջև երբ սենց։ Նախկինում 10 որթով սեղան էին նստում, հիմա նախընտրում են շունն ու կատուն։ Սա փաղնում են այս երկրից։ Իմ մերս 10 երեխա է ունեցած գյուղի ծնունդ է։ Մեր գյուղում ամեն մեկը 8-10, հիմա երեխա չեն ունենում։ Շուն ու կատու են պահում, վերջանում գնում է։ Հունվար-ապրիլ ամիսներին 1492 ամուսնալուծություն է եղել, 195-ով ավելի նախորդ տարվանից։ Պատճառները սոցիալական, քաղաքական, արժեհամակարգային ու կենցաղային են։ Մարդիկ շատ ծաներ են ապրում, դժվար են ապրում, այդ հողի վրա, կենցաղային հողի վրա ամուսինների միջև վեճեր շատ-շատ են լինում, որը հանգեցնում է ամուսնալուծության։ 4 տարում միայն չարիք բերած Փաշինյանի իշխանությունը պետք է հեռանա, շեշտում է քաղաքացին։ Այս իշխանությունները գնան, որովհետև այս 4 տարին մեզ ապացուցեցին, որ իրենք բացի անհանգստությունից, վատ բաներից, քայքայելուց, քանդելուց ուրիշ ոչ մի բանի ընդունակ չեն ու չեն արել։ Հոգեբան Միրդատ Մադաթյանը ընտանիք պետություն արժեհամակարգի փլուզում է տեսնում, հայրենիքում ապրելու մոտիվացիա չկա։
Առաջնային են դարձել այնպիսի կարիքներ, որոնք Մասլոուի բուրգում գտնում են ներքևի հատվածում, տեխնիկապես մոտիվացիան չկա, հա, սենց ասեմ, հայրենիք գաղափարը լիարժեք զրոյացվում, հա, մենք տեսնում ենք ինչպիսի վերաբերմունք ունեն այսօրվա իշխանությունները հայկական դրոշի, Հայաստանի դրոշի, Արցախի դրոշի նկատմամբ, ապագա գոյություն չունի, հա, որտեղ այն ապագան, որ այսօր իշխանությունները տալիս են ադրբեջանցու հետ ապրելու, դա կբերի մի հատ իրավիճակի, որ ես լինելով հայրենասեր և հայրենիքի մեջ արմատներ գցած մարդ, կհեռան։ Մարդիկ վստահ են, թշնամու դեմն առնելու միջոցը մեծ ընտանիքն ու շատ երեխաներ ունենալն է։ Լիանա Սարգսյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։ Տեղական նորություններին դեռ կանդրադառնանք, իսկ այս պահին տեղափոխվենք արտերկիր, ռուս-ուկրաինական հակամարտության անդրադառնանք, Վլադիմիր Զելենսկին հայտարարությամբ է հանդես եկել, ասելով, որ Ուկրաինայի զինված ուժերը ցավալի կորուստներ են կրել ռազմական գործողություններում, ապա նշել, թե որտեղ են ընթանում ամենադաժան մարտերը։ ՆԱՏՕ-ի անդամ երկրներն էլ ևս մեկ անգամ ընդգծում են, որ պատրաստ են շարունակել աջակցությունը Կիևին։ Մարամասները Մարնիա Մելքսեցյանի տեսանյութում։ Ուկրաինան ցավալի կորուստները կրում Սևերոդոնեցկում և Խարկովի շրջանում, սա խոստովանում է երկրի առաջնորդը Վլադիմիր Զելենսկին հերթական տեսաուղերձում նորից զենքի պահանջները ներկայացնում Արևմուտքին։ Եվ մենք նորից ու նորից կրկնում ենք մեր գործընկերներին, որ Ուկրաինային պետք են հակահրթիռային պաշտպանության ժամանակակից համակարգեր։ Մենք դեռ չունենք բավարար քանակությամբ, բայց հենց մեր երկին այսօր նման զենքի ամենամեծ պահանջն ունի Եվրոպայում։ Մատակարարումների ձգձգումն արդարացում չունի։ Կիևի պահանջները քննարկելու համար ՆԱՏՕ անդամ երկրների պաշտպանության նախարարները հավաքվում են Բրյուսելում։ Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղարը նախ հիշեցնում է Ուկրաինային արդեն միլիարդավոր դոլարների զենք ու մարդասիրական օգնություն են տրամադրել, ապա շեշտում, որ պատրաստ են շարունակել աջակցությունը։ Allies are committed to continue. Դաշնակիցները պարտավորվում են շարունակել ռազմական տեխնիկայի տրամադրումը, այդ թվում ծանր սպառազինություն և հեռահար համակարգեր, որոնք անհրաժեշտ են Ուկրաինային առավելության հասնելու համար։ Քաղաքական ուղերձներ Կիևին ու Մոսկվային Ֆրանսիայի նախագահից Էմանուել Մակրոնը Ուկրաինայի հարևան Ռումինիայում հայտարարել է, թե ամեն ինչ կանի պատերազմը դադարեցնելու համար, հույս հայտնել, որ Ուկրաինան կհաղթի, բայց եւ ընդգծել, որ Ուկրաինան ի վերջո ստիպված է լինելու բանակցել Ռուսաստանի հետ։ Մակրոնը պատմել է Զելենսկին, հիշեցրել է, որ Ռուսաստանը հզոր տերություն է եւ եվրոպական տարածաշրջանի մի մասը։ Ես կրկնել եմ, որ մենք, եվրոպացիներս, կիսում ենք մեկ մայրցամաք։ Աշխարհագրությունը համառ է, և Ռուսաստանը այս մայրցամաքից ոչ մի տեղ չի գնա։ Այն այնտեղ էր երեկ, կա այսօր և կլինի վաղը։ Ռազմաճակատից մարտական թեժգործողությունները շարունակվում են Ուկրաինայի արևելքում, մասնավորապես Սևերոդոնեցկում։ Առավոտյան Ռուսաստանը հայտարարել էր, թե այդ քաղաքում մարդասիրական միջանցք է բացում խաղաղ բնակիչներին տարհանելու համար, սակայն կարճ ժամանակից միջանցքը փակվել էր։ Ռուսները մեղադրել են ուկրաինական ուժերին հրադադարի ռեժիմը խախտելու համար։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։ Ռուսաստանի փողվարչապետ Ալեքսեյ Օվերչուկն այցելել է Անկարա, հանդիպել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, հանդիպումն անցել է փակ դռների հետևում։ Ռուսաստանի կառավարությունը հայտնում է միայն, որ քննարկվել են երկու երկրների առևտրատնտեսական համագործակցությանը վերաբերող հարցեր։ 18 տարի Viva MTS ղեկավարող Ռալֆ Երիկյանը լքում է պաշտոնը գործարար այլ նախագծերով զբաղվելու համար։ Նոր գլխավոր տնօրեն է նշանակվել Արմեն Ավետիսյանը։ Նա մինչ այդ եղել է ընկերության իրերի, ինտերնետի և արդյունաբերական ավտոմատացման հարցերով փոխնախագահը։ 3 տարի ղեկավարել է MTS ընկերության մասնաճյուղը Ռուսաստանի Դաշնությունում։ Պաշտոնաբարման ընթացքում կառուցել է ընկերության նոր բիզնես ուղղություն իրերի, ինտերնետի ոլորտում։ Թողարկման վերջում ծանուցումներ, Գազպրոմ Արմենիան տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հունիսի 16-ին ժամը 10-ից մինչև ժամը 16-ը կդադարեցվի Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի Խաղաղդոնի փողոցի թիվ 5-րդ բազմաբնակարան, առաջինից մինչև 17-րդ մուտքերի գազասպառողների գազամատակարարումը։ Ընկերությունից հայցում են գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության կանոնները։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Հայաստանի էլեկտրական ցանցերից էլ տեղեկանում են, հրապարակել է տարբեր բնակավայրերի շենք շինությունների հասցեները, որոնք վաղը հունիսի 16-ին որոշակի ժամերի հոսանքազրկվելու են, նորոգման աշխատանքներով պայմանավորված։
Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ հունիսի 16-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Երևան քաղաքում 10-ից 16-ը նոր երկրորդ զանգված Դավիթ Մալյան փողոց 6, 7, 8, 9, 10, 11, 20, 22 շենքեր, Դավիթ Մալյան նրբանց 5-րդ շենք, թիվ 96 դպրոց և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 16-ը Էրեբունի փողոց 20 շենք և 22 շենքի 46-ից 90 բնակարաններ, Դիմիտրովի փողոց 96-ից 135 սեփական տներ և Դիմիտրովի առաջին նրբանցք 15 և երկրորդ նրբանցք 1-ից 15 սեփական տներ, 11-ից 17-ը Թամանյան փողոց 6 շենք, Վարդանանց երկրորդ նրբանցք 6 շենք, Այգեստան 9-րդ փողոց 21-ից 78, 11-րդ փողոց 66-ից 169 սեփական տներ, Նորքի Այգիներ փողոց 252-ից 256 սեփական տներ, Չարենց փողոց 5, 7, 9 շենքեր, Արգիշտի փողոց 11.3 շենք, Լեոյի փողոց 50-ից 103 սեփական տներ, Երևանցու փողոց 5-ից 48 սեփական տներ, Կոնդ Թաղամաս 91-ից 253 սեփական տներ, Հյուսիսային Պողոտա 1, 4, 6 շենքերի բնակիչ բաժանորդներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Կոմիտասի Պողոտա 45.1 47.1 49 շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Գյուլբենկյան փողոց 31-33, Կասյան փողոց 12 շենք և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Բաղրամյան 4-րդ նրբանցք 16-ից 36 սեփական տներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արշակունյաց փողոտա 127 շենք, Ներքին Շենգավիթ 6, 14, 16 փողոցների սեփական տներ, Ներքին Շենգավիթ 14 փողոցի 2-րդ նրբանցքի սեփական տներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արագածոտնի մարզում 11-ից 17-ը Արտաշավան, Սաղմոսավանք, Ուշի գյուղեր մասնակի, Կարբի և Բազմաղբյուր գյուղեր, Արարատի մարզում 10-ից 12-ը Նոր Կյուրին, Հովտաշատ, Մարմարաշեն, Նորամարկ, Ռանչպար և Արաքս գյուղեր մասնակի, 10-ից 13-ը Վեդի քաղաք, Կասյան, Սազայի Նիկողոսյան, Արամ Եղիան փողոցներ մասնակի, Սուրենավան գյուղ մասնակի, 10-ից 30-ից 16:00 Հովտաշեն գյուղ մասնակի, 11-ից 15-ը Այգեպատ և Այգեզարդ գյուղեր, Վերին, Արտաշատ գյուղ մասնակի, 14-ից 16-ը Վեդի քաղաք, Արարատյան, Սայատնովա, Պուշկինի փողոցներ մասնակի, Վայոցձորի մարզում 10-ից 14-ը Ջերմուկ քաղաք, Ձախափնյա թաղամաս, Երևանյան փողոց մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 10-ից 16-ը Կապույտ գյուղ մասնակի, Կոտայքի մարզում 11-ից 16-ը Զովունի համայնք մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, սեփականատերեր Գ Հայրապետյան, Մանուկ Ոսկանյան, Վ Պետրոսյան, Դ Մարտիրոսյան, ԼԱԱԳ, Զովունի, Լիվա Դեկոլ, Թամարա Եվանի, Տրանսգազ, Քարեդար, Ունիվերսալ Սահմանափակ Պատասխանատվության Ընկերություններ, Արկոլատ ՓԲ, Կոոպ, Լիլիթ, Կոոպ Վիկտորիա, Դպրոց Թաղամաս, Եզդիներ Թաղամաս, Ակումբ Թաղամաս, Գրասենյակ Թաղամաս, Սառնարան Թաղամաս, Դատավոր Թաղամաս, Նոր Թաղամաս, Միջակ Թաղամաս, Հմեկ Թաղամաս, Քարհանք և Արագիլ Այգեգործական Ընկերություններ, Քանաքերավան Գյուղի Այգիներ Թաղամասի 1-ից 8-րդ փողոցներ, 11-ից 17-ը Ջրվեժի և Ձորաղբյուրի Ամառանոցներ մասնակի, Գեղաշեն և Կոտայք գյուղեր մասնակի, Գեղարքունիքի մարզում 10-ից 30-ից 16-30 Սևան քաղաք, Սևան հրեակատար Հողական հիմնարկ, Թրշնաֆաբրիկա, Բյուրեղ, Սահմանափակ Պատասխանատվության Ընկերություններ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 12-ից 13-ը Զոլաքար, Աստղաձոր համայնքներն ամբողջությամբ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 15-ից 16-30-ը Երանոս, Վարդաձոր, Ծովասար, Լիճկ, Վերին Գետաշեն համայնքներն ամբողջությամբ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Շիրակի մարզում 11-ից 14-ը Ախուրյանի տարածաշրջան, Շիրակ, Կամո, Ջաջուր, Ջաջուրավան, Մեծ Սարյար, Կրաշեն, Լեռնուտ գյուղեր, Ախուրյան գյուղի հյուսիս-արևելյան, հարավ-արևելյան հատվածներ և Նոր Ախուրյան թաղամաս, Մշոտ տղեկ, Ենթակայան, Գյումրի քաղաքի, Եգաավան, Գծի հետև թաղամաս, Ախուրյանի Խճուղու սկզբնամաս, հարակից տարածքներ և ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 16-ը Արտիկ քաղաք, Լմբատ թաղամաս և հարակից ջերմոցային տնտեսություն, Լոռու մարզում 10-ից 15-ը Լեռնապատ և Հալավար գյուղեր, 12-ից 16-ը Դսեղ գյուղ, 12-ից 17-ը Ձյունաշող, Պաղաղբյուր, Մեծավան և Դաշտադեմ գյուղեր, Սյունիքի մարզում 9-ից 20-ից 12-30 Աջաբաջ, Նոր Առաջաձոր գյուղեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 10-ից 30-ից 15-30 Գորիս քաղաք, Երևանյան և Արցախյան խճուղիներ, Նոր Վանքի Տապ թաղամաս, 5-րդ թաղամաս և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 13-30 Բալակ գյուղ, 11-ից 15-30 Կորնիձոր գյուղ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 17-ը Տորունիկ գյուղ, 14-ից 16-ից 30 Մուցկ գյուղ,
Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 08180 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Լրատվությանը շարունակեք հետևել երկիր մեդիա.am, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։